Բարև ձեզ բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ այսօր այդ պլան կարն է, և ձեզ խոստացել էի նկարել վիդեո, և այսօր նկարելու ենք, բայնյոյ զալատոյ դուել, ժողովուրդ ջան անելու եմ այսօր ես իմ ընկերոջ հետ, դե այսօր գցել ենք ընդամենը 5 գոլդ, ինք խաղալու վասպ ու մոլդ, ես վասպ ու ռիկաշ հետ, ժողովուրդ ջան, դե ոնց որ ասացի արդեն գցենք առաջի գոլդը, առաջի գոլդը գցեցինք, տեղը գիտենք, դե ստաստ է ժողովուրդ ջան ես թերնելու պաս, ինտեսատ ինքը վերցրեց գոլդը, շնորհավորում ենք իրան, ուտցում ենք հաջորդ գոլդը, ուտցում ենք հաջորդ գոլդը, այսպես ասաց թողեց, որ ես վերցնեմ, ապրինք որ թողեց ու շնորհավորում ենք ինձ, ու գցում ենք հաջորդ գոլդը, հաջորդ գոլդը տեսնենք, գիտենք տեսնենք ու նորից վերցրեց, ժողովուրդ ջան, բանել ասեմ, ես մոլոտի ծրնելու պա ավելի լավնա, քան ռիկաշետն է, ասպես ասած չի ես ունենց ռիկաշետը, ես այս այլապատությունը, քանի որ ինքը ցածր պաշտոն է խաղը, դրա համար չի գնի, ինքն էլ մոլոտայում երկուսա վաստենն է, դրա համար լավ ռոստաշ պայանում ու չգնեմ, ու ժողովջան հենց ռես պեղնեմ, կգցեմ հաջորդ գոլդը, առանց թողնելու վերջացի ժողովուրդ ջան, շնորհավորում ենք ինձ, շարունակում ենք խաղը, մնաց էր ընդամենը 1 գոլ ժողովուրդ ջան, գոլի տեղը տեսել ենք, ավարտում ենք մեր վիդեոն, ես խոստանում եմ ձեզ, որ հաջորդ վիդեոն լինելու է սպասի գոլ, ճիշտ այս էսօր է ուզում նկարեի սպասի գոլ, բայց ստացվեց, ում կոմպն էլ էդքան լավը չի, ում կան լավ չի նկարվում, բայց ժողովրդյան անպայման հաջորդ անգամ կնկարեմ սպասի գոլ, ես էլ վերցնում եմ ես ժողովրդյան, ու շնորհակալություն ձեզ, որ և այս ինստագրամի ինդիա բուջեթը ինստագրամի անուններ թողնում բաժանորդակցությունների բաժնում ժողովուրդ ջան, դե ինչ, սպեսություն բոլորին, այսքանով ուղարկում եմ։